Սիրելի երևանցիներ, եւս մեկ անգամ ապացուցում եմ ՔՊ խմբակի մի ավագանու անդամի ստախոս, զրպարտիչ, բանսարկու լինելը։ Եւս մեկ անգամ մոտեցավ ինձ եւ ասում է՝ ես նման բան չեմ հիշում, որ ձեզ ասել եմ, դուք, ես տենց բան չեմ ասել, ձեր անունը ազգանուն չեմ տվել։ Հիմա ես մեր ժողովրդին ապացույցներով ցույց եմ տալիս, թե ինչպես է ՔՊ ավագանին ստում։ Իմ ելույթից, իմ խոսքից հետո անմիջապես անդրադարձել է ինձ, կոպեկ-կոպեկի հետ կապված ես ելույթ ունեցա, եւ դրանից հետո պատասխանել է ինձ։ Հիմա լսեք եւ շարունակեմ։ Մեկ վայրկյան։ Սա ասում է՝ կոպեկ առ կոպեկ պետք է վերադարձվեր այդ ամենը թալանվածը ժողովրդին, էլի վերադարձում է, ուղղակի մի տարբերությամբ, ոչ թե ձեր պես, պարոն Սարգսյան, դրանք շատ բաժանելով, այլ մանկապարտեզներով, դպրոցներով։ Ահա։ Հիմա կդիտեք, պարոն Սարգսյան, ձեր պես կոպեկ-կոպեկ վերադարձվում է, ոչ թե իմ պես, սիրելի երևանցիներ, իմ պես ընտրակաշառք բաժանելով, կամ այս մարդիկ հանցագործություն են կոծկել, որը հանցագործություն է, հիմա դատախազությունը պետք է լսի, կամ դա սուտ մատնություն է, ես ասում եմ, որ շառե սուտ է դա։ Սա, չէ, լսեք, լսեք, տիկին Սորինորյան, հաջորդը դուք եք, կգաք կարձագանքեք, չէ, դուք հիմա լսեք, նստեք ու ձեր ղեկավարի ասած ու հանգիստ լսեք, ինչպես եմ ապացուցում ձեր սուտը, բռնվել եք ստի վրա, ես ձեզ բռնել եմ, դուք ինձ մեղադրել եք մի բանում, ես 18 թվականից առաջ իմ ամբողջ կենսագրության մեջ ես երբևէ չեմ խառնվել։ Իմ կենսագրությանը նախ ծանոթացեք, ձեր իշխանության շնորհքն է, որ ես դուրս եմ եկել ձեր դեմ պայքարելու ապաշնորհ քաղաքականության։ Եթե չլիներ ապաշնորհություն, ես չէի դուրս գալու պայքարել։ Դուք եք ինձ ստիպել, որ ես պայքարեմ ձեր դեմ։ Հիմա լավ, այդ սուտը ես ապացուցեցի, մեր քաղաքացիները եւս մեկ անգամ կարող են դիմել, ես կտեղադրեմ այդ ձայնագրությունը իմ Facebook-յան էջում։ Հիմա անդրադառնանք մեր երևանցիների խնդրին։ Տեսեք, Հրազդանի կիրճում երկու թունելների հետ կապված, բազմիցս այդ թունելները, թամանյանական երկու թունելների մասին ես նաև տեսա ձայնագրություն ունեմ, որ այդ թունելները պետք է կառուցվեր, բայց այդ թունելները մի տեղ էլ տեսա, որ ինչ որ նախագծանախահաշվային փուլում ա պետք է վերանորոգվեր այդ երկու թունելները, դուք այնտեղով մի հատ անցեք, այն մի թունելը փակ ա, այն մի թունելը շատ վատ վիճակում ա։ Դա հերթով հարցերի եմ անդրադառնում, մեր սիրելի երևանցիները տեսնեն, պարոն Ավինյանն էլ երևի կտեսնի եւ հարցերին ընթացք կարծում եմ կփորձի տալ։ Շուշի թաղամաս, անդրադառնանք, Աջափնյակ վարչական շրջան։ Վաճառել են ձեր, այն որ ասում եք նախկին, հիմա ես ներկայացնում եմ, գնացեք եւ հետեւողական ով հանցագործություն արել, բռնեք։ Շուշի թաղամասում մեր ճանապարհը սեփական վաճառել են։ Ով ա վաճառել, խի ա վաճառել ճանապարհը, այդ մանկապարտեզ եք որ ասում, ես էլ ասում եմ մի ճանապարհ եմ ցույց տալիս, գնացեք, այնտեղ վաճառքները հետազոտեք, Կոչեմանով վաճառքի թվականները հետազոտեք, արդյոք հետին թվով ա վաճառք տեղի ունեցել, որ թվականին ա եղել։ Ես 2007 թվականին փաստաթղթեր ունեմ որոշակի քաղաքապետարանի, որ 2007-ին դատարկ հող ա եղել, ոչ մեկին չի պատկանել, համայնքին ա պատկանել, ոչ թե մասնավորին, բայց դրանից առաջ ինչ-որ սեփականություններ կա տված։ Երրորդը, հիմա գրություն եմ գրում Թումոյի այգու հետ կապված մասնավոր սեփականությունը, պարոն Ավինյանը ընդունեց, այո, որ մասնավոր տարածքում չպետք է սեփականություն լինի 60 հոդվածի հողի տակ։ Ես գրություն եմ ուղարկում քաղաքապետարան, ասում եմ, ումն ա, ուզում եմ մի հատ հետաքրքրվեմ որպես ավագանու անդամ, հասկանամ այդ ինչ շինություն ա, այդ ոնց են վաճառել, ով ա վաճառել, գրություն ա գալի որերորդ անգամ, որ մենք տեղեկատվությունը չենք տիրապետում, բա ով ա տիրապետում Երևան համայնքին, Երևան համայնքի թեկուզ վարձակալությամբ տված այգիներին, ով ա տիրապետողը այդ գույքի, այսինքն ավագանու անդամը էլ ինչ պիտի անի, փոստատարով վազելով պիտի գնա դռնե դուռ ընկնի, դիմումը գրավոր գրել եմ, հստակ պատասխան չեմ ստանում որերորդ անգամ, դա ինչ ա, եթե կոռուպցիայի թաքցնել չի։ Ես կարծում եմ դա թաքցնում են ավագանու անդամից, որ չխորանանք եւ չգտնենք այդ ամեն ինչը։ Մեկ վայրկյան, նաև կարճ անդրադառնամ Գլինկայի հետ կապված Տիգրան Ավինյանը դեմ էր, բայց այդպես էլ գրությունն էլ ունեմ, այնտեղ շինարարություն արեցին, ու մինչև վերջը լավ էլ ավարտի ոստիկանությունով դատանի որոշումով դադարեցրեցին, Տիգրան Ավինյանը չկարողացավ կանխել ոչ մի բան, դա թույլ քաղաքապետի պահվածք է, որ չկարողացավ այդ շինությունը, մինչև հիմա կառուցեցին։ Սարգսյան, ձեր ելույթը ավարտվեց։